Ես Դանիել Լեզուկանն եմ, 18 տարեկան եմ, եկել եմ հայկական բանակում ծառայեմ։ Յուրահատուկ արտաքինով այս երիտասարդը Հայաստանի Հանրապետության քաղաքացի է եւ զորակոչի ենթակա զինվոր։ Դանիելը Հայաստանում է ծնվել, մոր կողմից հայ է, հայրը նիգերիացի։ Երկար տարիներ ապրել է Սիրիայում, Քուվեյթում, վերջերս տեղափոխվել է Հայաստան, որն իր հայրենիքն է համարում։ Շացում եմ իմ հայոց երկիրը ու պատրաստ եմ ծառայելու եւ պարտքս կատարել Հայաստանի Հանրապետությանը։ Դանիելը մասնակցում է ամառային զորակոչի ընթացքում հայտարարված պատվոպահակային վաշտի մրցույթին։ Վստահ է, որ արտաքին տեսքը համապատասխանում է չափորոշիչներին եւ ուրախ կլինի հենց այստեղ ծառայության անցնելու։ Ուայթում 5 տարի ֆուտբոլ եմ պարապել ու անցած տարի ինչ եկել եմ 2 տարբեր թիմերում ստեղ խաղացել եմ ու լսել եմ հասել եմ որ իմ ֆիգուրոն տեսքը սա համապատասխանում է մրցույթին ու դրա համար եկել եմ փորձեմ ուժերս։ Դանիելի պես շատ նորակոչիկներ են եկել մրցույթին մասնակցելու, հանձնաժողովը քննում է յուրաքանչյուրին, ուսումնասիրում արտաքին տեսքը, ֆիզիկական տվյալները։ Մրցույթի փուլը հաղթահարում եւ դրական գնահատական առաջինը ստանում է 18 տարեկան Ռաֆայել Իսկանդարյանը։ Նորակոչիկը երկար տարիներ զբաղվել է բրոցկամարտով, 3 անգամ տարբեր առաջնություններում մրցանակակիր է դարձել, ասում է շնորհիվ ատլետիկ կառուցվածքի կարողացավ լավ ներկայանալ հանձնաժողովին։ Տպավորություններս լավն են, ճիշտ է, մի քիչ լարված էի, բայց սպորտը մի քիչ դեր նշանակություն ունեցավ։ Հետո տեսողության, լսողության այդ հարցերը տվեցին, ես պատասխանեցի ու ընդգրկեցին ինձ իրենց կազմում։ Ռաֆայելը վստահ է, հեշտ չի լինելու ծառայությունը պատվոպահակային վաշտում։ Պետք է անդադար պարապի, մարզվի, գեղեցիկ եւ սլացիկ կեցվածք ձեռքբերի եւ պատվով կատարի իր ծառայությունն ու առաքելությունը։ Իհարկե, պատկերացնում եմ ծառայության դժվարությունները, պետք է հաղթահարեմ։ Ինձ թվում է արդեն տրամադրվել եմ, պատրաստ եմ եւ կգնամ ծառայության։ Մրցույթը հաղթահարելու գլխավոր պայմանը նորակոչիկի հասակն ու արտաքին տեսքն է։ Ստուգվում են նաև տեսողությունը եւ լսողությունը։ Տղաները պետք է լինեն ֆիզիկապես առողջ, ամրակազմ ու բարետես։ Չափորոշիչները որոշված են պաշտպանության նախարարի ժամանով, որով մենք առաջնորդվում ենք։ Հասակը պետք է լինի 1.80-ից 1.90, ոչ բարձր, ոչ ցածր։ Համաչափություն մարմնի զարգացման, տեսողության եւ լսողության 6 մետրի հեռավորության վրա չափանիշները, որոնք ստուգվում են այսօր ընտրության ժամանակ։ Մրցույթի մասնակիցները ձգտում են հնարավորինս լավ ներկայանալ հանձնաժողովի անդամներին։ Հստակ գիտեն պատվոպահակայինների ներկայացուցչական դերն ու առաքելությունը բանակում եւ պաշտոնական արարողակարգերի ընթացքում եւ պատրաստ են մեծ ջանքեր ներդնել, որպեսզի իրենք էլ դառնան այս վաշտի սիմվորը։ Ինձ ասաց, որ ֆիզիկապես պիտի ավելի ամրապնդվեմ, որ կարողանամ պատշաճ մասնակցել հավաքներին, որ մեր հայրենիքի դրոշը բարձր միշտ պահենք ու կփորձեմ անեմ այն, ինչ իմ ուժերի սահմանում է, իսկ ինչը խանգարի ինձ լավը դառնալու, կանեմ, եթե անգամ ուժերի սահմաններից վերա։ Ուրախ եմ, որ հայրենիքիս համար ծառայելու եմ, հայրենիքիս համար պարտքս եմ կատարելու։ Գիտեմ, որ դժվարություններ կլինեն, բայց վստահ եմ, որ դրանք կկատարեմ, կանցնեմ դրանց միջով։ Ուրախ տրամադրությամբ ճանապարհում ենք, ուրախ եմ, որ անցավ այս քննությունը։ Բոլորին մաղթում եմ խաղաղ ծառայություն, ամփորձանք։ Պատվոպահակային վարտում ծառայության անցնելու համար մրցույթը կշարունակվի եւս 1 օր։ Իսկ այն տղաները, որոնք չկարողացան հաղթահարել մրցույթը, չեն հուսալքվում եւ վստահաբար շեշտում են, որ հայրենիքի պաշտպանի առաքելությունը կկատարեն ցանկացած ստորաբաժանումում։ Քննությունին մասնակցելիս բոյս եւ քաշիշ չհամապատասխանեց իրար եւ չանցա քննությունը, բայց հուսալք չեմ լինելու, ծառայելու եմ իմ հայոց բանակին։ Բնականաբար պետք է անցնեն համապատասխան պարամետրեր ունեցող զինակոչիկներ, այսպես ասած, անկախ ամեն ինչից ցանկացած զինակոչիկ, կարծում եմ, մանավանդ այս ժամանակաշրջանում պատրաստ կլինի ծառայել իր հայրենիքին մեծ սիրով։ Սպորտի հետ ռոբեր խնդիր չունես, չէ՞։ Այս ստորաբաժանման բազմամյա հրամանատար գնդապետ Հակոբյանը հպարտությամբ շեշտում է, որ իրենք մշտապես տպավորիչ ելույթներ են ունեցել Հայաստանում եւ արտերկրում։ Այս տարի նույնպես ընտրում են լավագույններին, որոնք պատվով կիրականացնեն վաշտի գործառույթները։ Պատվոպահակայինները հանդիսանում են մեր երկրի այցեքարտը եւ մինչ այսօր արդեն 30 տարի մենք ներկայացնում ենք մեր երկիրը, մեր զինված ուժերը։ Ծառայության դժվարությունը կայանում է մեդալի երկրորդ կողմի հետ կապված, չարչարանքը, տանջանքը, ոնց որ ասում են, դա մենք ենք տեսնում, մենք ենք աշխատում, իսկ մնացածը փայլուն կողմը, փայլուն կողմը միշտ փայլուն է պատվոպահակայինի։
Մրցույթի արդյունքներն ամփոփվելուց հետո նորակոչիկները պետք է մասնակցեն նաև զորակոչային վիճակահանությանը եւ միայն դրանից հետո վերջնական արդյունքներով կորոշվի թե ովքեր կան ստեն ծառայության հայկական բանակի պատվոպահական վարտում, դառնալով մեր երկրի այցեքարտը նաև միջազգային ասպարեզում։ Լաուրա Մամյան, Ռուբեն Մնացականյան, Զինուշ